Ռեստորանային բիզնեսը աշխարհում համարվում է ամենաարագ զարգացողներիցը։ Արցախում էլ ավելի ու ավելի պոպուլյար է դառնում հասարակական սննդի սպասարկման կետերից օգտվելը։ Կյանքի ժամանակակից ռիթմը երբեմն այլ ընտրանքն է բացառում։ Մարդիկ ծանրաբեռնված աշխատանքային օրվա ընթացքում կամ վերջում ժամանակի սղության պատճառով իրենց քաղցը հագեցնում են սննդի օբյեկտներում։ Սպասարկման ոլորտն էլ պետք է զարգանա համահունջ, ապահովելով և ծառայությունների որակ և աշխատակիցների քանակ։ Մեր երկրում հատկապես վերջինիս մասով դժվարություններ կան։ Ռեստորանում աշխատելը, մանավանդ որպես մատուցող, դեռևս միանշանակ չի ընդունվում։ Տասնամյակներով թրծված կարծրատիպի հաղթահարման խնդիրն է օրակարգում։ Մինչդեռ քաղաքակիրթ աշխարհում վաղուց արդեն ձևավորված մշակույթ է։ Ուսանողների 80%-ը, եթե ոչ ավելին, իրենց կեցության և ուսման վարձը վաստակում են հենց մատուցողի աշխատավարձով։ Ոչ եմ անում այդ ուսանողներին, իրենց կյանքի կարիերան սկսեն այս ոլորտից։ Երբեք չեմ պաշտպանի, որ աշխատել են սպասարկման ոլորտում։ Արթուրը դրանում համոզվել է սեփական փորձով։ 14-ամյա պատանի էր, երբ ծանոթացավ ռեստորանային բիզնեսի կարևոր բաղադրիչին՝ սպասարկման ոլորտին։ Այն ժամանակաշրջան էր, երբ անմատաբար կյանքը ավելի դժվար էր, ֆինանսներ աշխատել, ավելի դժվար պայմաններ էր տիրում Ղարաբաղում, որոշեցի ինչ-որ մի ձև օգտակար լինեմ իմ ընտանիքին։ 2002 թվականին մատուցողի սկուտ տեղ բռնելը այն էլ արական սեռի համար Արցախում շատերը պատվաբեր չէին համարում։ Այնուհանդերձ, ի դեմս Արթուրի գտնվեցին մարդիկ, ովքեր դիտակցաբար գնացին այդ կարծրատիպերի դեմ։ Խորը մտածելուց հետո հասկացա, որ հա, կան բարդություններ, բայց ձգտեցի այդ հարցին տալ ուրիշ մոտեցում, գտնել դրա մեջ հետաքրքրություններ, անընդհատ շփումներ նոր մարդկանց հետ, տարբեր տարիքի մարդիկ, տարբեր մտածելակերպի մարդիկ։ Մատուցող Արթուրը բանակից վերադառնալուց հետո առաջընթաց ունեցավ կարիերայում։ Մի քանի ռեստորաններում աշխատեց որպես տնօրեն, մինչև բաղձալի պահը։ 2015-ին սեփականացրեց Ֆլամինգոն, որը նրա համար յուրօրինակ դպրոց էր, վերանվանեց Ռենեսանս և վերաբացեց այն։ Վերածնունդ լավագույն հին ավանդույթների, հարուստ փորձի, երբեմնի համբավի, նորից ձեռք ենք բերել այն ժամանակվա հաճախորդներին, պահպանել ենք այն ժամանակվա բոլոր թեյերը, ավելացրել ենք նաև նրանց վրա 30-ից ավելի տեսակ թեյեր, հիմա ունենք 80-ից ավելի տեսակի թեյեր։ Թեյի և սուրճի լայն տեսականի կա, իսկ գարեջուր ընդհանրապես չկա։ Հաստատության կոնցեպտի մեջ չի տեղավորվում նաև համացանցից օգտվելու և ծխելու հնարավորությունները։ Գիտեն, դրա արդյունքում սկզբում գուցե հաճախորդներ կորցնեն, բայց համոզված են, այդ պայմաններն աստիճանաբար նաև մշտական հյուրերի բանակ են ապահովելու։ Հենց միջավայր է ստեղծում, որ ավելի մաքուր ու ավելի անմիջական իրայացուկ են։ Խոհանոցի հիմնականում եվրոպական է, որոշակի հայկական տարով ձգտում են իրենց ուտեստներով գոհացնել հաճախորդին։ Չնայած չեն ժխտում, որ եթե խոհանոցը ռեստորանի այցեքարտն է, ապա հաղթատուղթը մատուցողն է։ Սեփական փորձից լավ մատուցողի չափանիշներ են մշակել։ Առաջին սկզբունքը այն է, որ մատուցողը պետք է լինի լավ մարդ, լինի ժպտերես ու ուշադիր հաճախորդի նկատմամբ։ Ամեն մի հաճախորդը պետք է զգա, որ ինքը ուշադրության կենտրոնում է։ Ուշադրության կենտրոնում լինելու հաճույքը գերակատարում է, լրացնում է կողմնակի մնացած թերությունները։ Թեյարան ռեստորանում նման սկզբունքներով 4 մատուցող կա, և աշխատակազմի պակաս չկա, գոհունակությամբ նշում է ռեստորատորը։ Այլ է պատկերը մայրաքաղաքի մի շարք մեծ ու փոքր օբյեկտներում։ Լավ սպասարկող անձնակազմի կարիք ունեն շատերը։ Ինչպես լրացնել սպասարկման ոլորտի այս բացը, ընդհանուր մարտահրավերին պատասխան տալու համար Արցախի Էկոնոմիկայի և Արտադրական Ենթակառուցվածքների Նախարարության նախաձեռնությամբ վերջերս մայրաքաղաքում են Հայաստանում ռեստորանային բիզնեսում ավելի քան 10 տարվա փորձ ունեցող, արդեն տարածաշրջանի մասշտաբով մեծ համբավի հասած Երեմյան Projects ընկերության պատասխանատունները։ Նրանք շրջել են Ստեփանակերտի ռեստորաններով։ Մենք ունենալով մեծ փորձ ռեստորանային ոլորտում, ուզեցանք լինել արցախցի մեր կոլեգաների կողքին ու հնարավորինս պիտանի լինել։ Տեսածով ու տեղում ծնված գաղափարներով կիսվեցին արցախյան գործընկերների մասնակցությամբ քննարկման ժամանակ, որին ներկա էր նաև Էկոնոմիկայի և Արտադրական Ենթակառուցվածքների նախարարը։ Լևոն Գրիգորյանը սպասարկման բնագավառը, համարելով ցանկացած զարգացած և զարգացող երկրի տնտեսության կարևոր ճյուղերից մեկը, մեծ հույսեր է կապում այդ դաշտի ռեալ կայացման հետ։ Մենք ունենք բոլոր նախադրյալները, մենք ունենք
ամեն հնարավորություն զարգացնել եւ ունենալ ունիկալ սպասարկման ոլորտ, որովհետեւ մենք վերջիվերջո հյուրասեր եւ հյուրընկալ ժողովուրդ ենք։ Ժողովրդի հյուրասիրությունից բացի էլի գրավչություններ ունենք, որոնք արդյունավետ օգտագործելու դեպքում Ստեփանակերտը կարող է նույնիսկ Երևանի հանդեպ առաջանցիկ դիրքում հայտնվել, խոստովանում է ռեստորանային գործի վարպետը։ Արցախում կա մեծ պոտենցիալ շատ համեղ ուտեստներ սարքելու, որովհետև բնական մթերքներ շատ քիչ է մնացել Երևանում։ Ռեստորանային բիզնեսի հաջողության գրավականը գրագետ թիմային աշխատանքն է։ Այդ շղթայի թույլողակը հայաստանյան հյուրերը ևս տեսնում են սպասարկման բնագավառում, ինչը բացատրում են դարձյալ մարդկային ռեսուրսների պակասով։ Բարդություններից ձերբազատվելու խնդիրը նաև Հայաստանում է առկա, բայց իհարկե ոչ այն մակարդակի, ինչ Ստեփանակերտում։ Երեմյան Project-ի սպասարկման գծով տնօրենը դեղատոմս է առաջարկում։ Այստեղ մենք ունենք խնդիր երիտասարդ խավի մենտալիտետի հետ կապված, որի վրա լուրջ աշխատանք է պետք կատարել, լուրջ ներդրում կատարել, որ իրենք նայեն մասնագիտական աչքերով դրա, որպեսզի զգան տվյալ աշխատանքի կարևորությունը։ Մտքերի փոխանակմանը նաև զբոսաշրջության ոլորտի ներկայացուցիչներ ներկա։ Զբոսաշրջության ու սպասարկման բնագավառները փոխկապակցված, փոխլրացնող ոլորտներ են։ Զբոսաշրջիկին ավելի հասկանալի, նրա համար ավելի հրապուրիչ դառնալու գործիք գոյություն ունի, բայց Արցախում այն գրեթե չի օգտագործվում։ Պակաս կարևոր չէ լեզուների իմացությունը։ Սննդի օբյեկտների բիզնեսը պիտի զբոսաշրջահեն ճակատներով բիզնես լինի, ինքը պետք է օգտագործի նաև մասնագետների, ովքեր տիրապետում են լեզուներին։ Ոլորտի թիվ 1 խնդիրը արեստավարժ մատուցողների բացակայությունն է, անկեղծանում են ռեստորատորները հերթական քննարկման ընթացքում։ Գործին նվիրված մատուցողը եւ լեզու կսովորի եւ սանրվածքին կհետեւի, սակայն դա քչերին է գրավում եւ պատճառը բնավ աշխատավարձի ցածր լինելը չէ։ Ներկա մենեջերներն են մեջբերում իրենց աշխատակիցների խոսքերն առայն, որ մատուցողներից շատերը մենեջերից շատ ավելի են վաստակում։ Մատուցողի աշխատանքը այո շատ շահութաբեր է, բացի բարձր աշխատավարձից նրանք ստանում են թեյավճարներ։ Թեյավճարը մի քանի անգամ գերազանցում է աշխատավարձը։ Սա այն օղակն է, որ գործի որակով կարողանում ես գնահատվես այնքան, ինչքան տվեցիր վերաբերմունքը փոխադարձը։ Մնում է այդ ճշմարտությունը ստիմուլի տեսքով հասցնել երիտասարդին։ Կլոր սեղանի մասնակիցներն առաջարկներ ներկայացրեցին՝ հատուկ անվանակարգերով մրցույթներ կազմակերպել, այս և դաշտում առկա մյուս խնդիրները կարգավորելու նպատակով հասարակական կազմակերպություն հիմնադրել։ Պետք է այդ ասոցիացիայի շնորհիվ մենք ցույց տանք, որ սպասարկման ոլորտում աշխատելը ոչ միայն լավ եկամտաբեր աշխատանք է, այլ նաև պրեստիժ է տիրապետել սպասարկման ոլորտի գիտելիքները։ Նախարարն էլ խնդրին հիմնավոր լուծում է առաջարկում, որը նաև գիտության և արտադրության, տեսականի և գործնականի միջև կամուրջ կկառուցի։ Մենք փորձենք աշխատել նաև կրթական հաստատությունների հետ, որպեսզի համադրել կրթական ծրագրերը բիզնեսի պահանջների հետ։ Խոսքը մասնավորապես Եզնիկ Մոզյան արհեստագործական ուսումնարանում դպրոց բացելու մասին է։ Նրա շրջանավարտները իրենց հմտություններով պետք է լինեն պահանջված հենց այդ նույն գործատուների կողմից։ Վերջիններս պատրաստակամություն հայտնեցին ուսման ու զուգահեռ իրենց մոտ աշկերտների համար փորձուսություն կազմակերպել։ Երեմյան Project-ից ստացված հրավերն էլ իրենց համար է Երևանի բարձրակարգ ռեստորանների փորձը ուսումնասիրելու եզակի հնարավորություն։ Առաջարկել ենք ռեստորատորներին, որ թե սպասարկման մասով, թե խոհանոցի մասով աշխատակիցներ ուղարկեն Երևան մեր ռեստորաններում փորձ ձեռք բերելու մասով։ Պատրաստ ենք մեկնել Երևան, պատրաստ ենք նաև ընդունել բոլորի հրավերները։ Այս գործում զարգանալու առաջին հաջողության գրավականը այդ փորձի փոխանակումն է։ Իդեպ փորձի փոխանակման կարիք ունեն նաև հայաստանյան հյուրերը։ Պարզվում է, նրանց էլ կարելի է դեռ որոշ հարցերում գոհացնել, զարմացնել։ Իրենք էլ ասացին, որ մեզանից էլ ունեն բան սովորելու, նույնիսկ մենք պատրաստ ենք մեր բաղադրությունը, բաղադրատոմսերը վեր կիսվել իրենց հետ։ Եթե վիճակագրությունը նայենք, ներկա վիճակը բավարար մակարդակի վրա է, բայց մենք միշտ պետք է ձգտենք ավելինին հասնելու, թե քանակական և թե որակական առումով այս ոլորտում։ Իսկ դա նշանակում է, որ նման այցեր էլի են լինելու, նման քննարկումներ էլի են ծավալվելու։